Եկեղեցու եւ վեհափառի թիրախավորման վերաբերյալ։ Բայց ինչ դիրքորոշում ես պետք է ունենամ։ Ուզում է զավթել, Փաշինյանը նպատակ Այդ խայտառակության հանդեպ։ Մի հարց տվեք։ Մի վայրկյան։ Ո՞վ է դիրիժորը։ Չէ, չէ, դուք խոսեք, պարոն նախագահ։ Այդ խայտառակության հանդեպ ես ինչ դիրքորոշում պետք է ունենամ։ Պարզ չի, որ անընդունելի է, ընդհանրապես անընդունելի է այդ թեմայով որևէ խոսակցություն։ Այս խոսակցությունն ու ենթադրվող գործողությունները ինչ հետևանքների կբերեն եւ հաշվի առնելով, որ Փաշինյանը այսպես կառուցվածքային թիրախավորման է անցել, խմբեր է ձևավորում, հայտարարություններ է արում, արդյոք ձեր քաղաքական ուժը եւս կառուցվածքային առումով գործնականորեն կմղվի պաշտպանելու հայ առաքելական եկեղեցուն ըստ անհրաժեշտության։ Մենք այդ հարցում կհետևենք վեհափառ հայրապետի հորդորներին, վեհափառ հայրապետի դիրքորոշմանը։ Ձեր կարծիքով ինչու հիմա մտավ սա օրակարգ, հաշվի առնելով նաև մի շարք կարծիքներ, որ ըստ էության Ադրբեջանից հնչող հայտարարություններից հետո տեղի ունեցան։ Ես կարծում եմ, որ որպես առիթ երևի Շվեյցարիայում վեհափառ հայրապետի ելույթներ, այդ միջոցառումներ, բայց ամբողջովին տեղավորվում է իր այսպես հնարած նոր Հայաստանի կոնցեպտի մեջ։ Այսինքն հայոց պատմությունը փոխելով Հայաստանի պատմության, հայ առաքելական եկեղեցուն վարկաբեկելով, սա նույն շղթայի տարբեր օղակներ են, եւ այստեղ զարմանալու բան չկա։ Պարոն Սարգսյան, ինչու ՀՀԿ-ն որոշեց առաջադրել Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը իմփիչմենտի այս գործընթացում։ Որովհետև Դավիթ Համբարձումյանը արժանի է դրան, Դավիթ Համբարձումյանը ի վիճակի է այդ ուղղությամբ լուրջ պայքար մղելու։ Այդքանը։ Նրանք թիրախավորում են որոշ հարցերում, դրա համար եմ ասում, չկար ավելի պակաս խոցելի մարդ, չնայած նրա անձնային որակները բարձր են գնահատում ճանաչողները, բայց թիրախավորում են, որոշ կրիմինալ կոնտեքստ են դրան հաղորդում։ Դե ասում են նվեր արեց ՀՀԿ-ն մեզ։ Դե դուք էլ ասեք, դուք էլ ասեք։ Հայտնի անեկդոտը հիշում եք, այնպես որ ում էլ առաջադրեինք, ակնհայտորեն մեծ հակազդեցության էր արժանանալու, եւ այդ մասին ես ձեզ ասել եմ, երբ որ ասել եք, հարցրել եք ինչու թեկնածու չենք առաջադրում, ես ասացի, որ մեր պարագայում հակազդեցությունը շատ մեծ է։ Կարծում եմ հիմա դրանում համոզվեցիք։ Բայց ասում եք նաև իշխանության չեք հավակնում, փաստորեն հավակնում եք, պարոն Սարգսյան։ Ձեր հարցը, այսպես ասեմ, ձեր տրամաբանությամբ շատ սենց նուրբ պատրաստված է։ Այո, այո, մենք իշխանության չենք հավակնում։ Այս պայքարը ոչ թե իշխանության համար է, այլ իշխանափոխության համար է։ Միթե պարզ չի բոլորիս համար։ Հնարավոր է իմփիչմենտը դառնա այդ տրիգերը, որ կարող է իշխանափոխություն Հետո ինչ, ումով ուզում է, մենակ իշխանափոխություն լինի։ Չենք կարող մրից ելնել, մրջյուն ընկնել։ Ոչ, որտեվ սա մուր չի, սա ճահիճ է, ճահիճ։ Բայց ես Տրիգեր կդառնա այդ իմփիչմենտի գործընթացը, որ գեներացվի փողոց նաև, պարոն նախագահ։ Իհարկե գեներացվելու է, բա առանց փողոցի ո՞նց կլինի։ Կոնսենսուս կկարողանա ապահովել Դավիթ Քաղաքացիական պատերազմի վտանգ տեսնում եք։ Ես բոլոր վտանգները տեսնում եմ։ Այս իշխանության պարագայում ամենաանհավանական բաները կարող են լինել։ Ինչու՞մ էր Նիկոլը ճիշտ, պարոն նախագահ, եւ դուք սխալ։ Ինչու՞մ էր ինքը ճիշտ։ Ես ձեզ երևի դուք բացակայել եք նախորդ անգամ, ես ասել եմ, ասմունքը հետ կապված, ես Ասուլիս կտալ գիտեմ, բան, Բա եթե գիտեք հիմա ինչու եք նորից եք ասում։ Որովհետեւ տանջում այդ հարցը ինձ, պարոն նախագահ։ Մի տանջի, մի տանջի։ Բայց կար մի հարց, որում ճիշտ է։ Նիստա չի։ Նիստը։ Բա, շատ լավ։ Պարոն Սարգսյան, մի բան էլ, Հայաստան դաշինքից չեն միացել դեռ, ասել են անհրաժեշտության դեպքում կտան։ Պարոն Սարգսյան, Հայաստան դաշինքի հայտարարությանը ինչպես կարձագանքեք, որովհետև ասել են, կարծես թե հետևյալն է, որ դուք բերեք նաև ՔՊ-ի պակասող ձայները կամ այլ պակասող ձայներ, մենք էլ մեր 28 ձայնը կտանք ձեզ։ Բա դուք իրենց հարցրեք, բայց որպեսզի դուք էլ տեղյակ լինեք, ես կարծում եմ, որ վաղը բանակցություններ են տեղի ունենալու Հայաստան դաշինքի եւ Պատիվ ունեմ խմբակցությունների միջև, եւ այդ հարցերին վերջնական պատասխաններ կստանաք։ Դուք եւ Ռոբերտ Քոչարյանը բանակցում եք այս պահին այդ հարցի շուրջ։ Ոչ։ Որոշողը Ռոբերտ Քոչարյանն է լինելու։ Իրենց խմբակցության մասով։ Իրենց խմբակցության մասով, պարոն։ Ես չեմ կարծում, որ Այսպես տպավորություն է, որ մրցավազք է, որ ՀՀԿ-ն Քոչարյանին ու իր թիմին է տուփիկ ուզում տալ, հիմա էլ Քոչարյանն ու իր թիմը ՀՀԿ-ին են տուփիկ տալիս, այսպես փոխադարձ շախ ու մատ անելու։ Ինչ են անում տուփիկ։ Տուփիկ տա, փակուղու առջև կամ շախ են անում շախմատային լեզվով ասած, որ մատ անեն։ Մենք շախ ենք հայտարարել եւ հայտարարել ենք միայն այսօրվա իշխանությունների։ Մենք ուրիշ շախ հայտարարելու ֆիգուր չունենք։ Մատանը կստացվի։ Այո։ Իսկ փողոց գեներացնելու հիմքեր տեսնում եք նաև այս գործընթացով։ Վստահ եմ ես, ոչ թե տեսնում եմ, այլ վստահ եմ։ Պարոն Սարգսյան, շատերը մտածում են, որ դուք Նիկոլ Փաշինյանի դեմ կոմպրոմատներ ունեք եւ միայն հարմար պահի եք օգտագործելու դա։ Նախ ունեք եւ երբ եք օգտագործելու։ Ոչ, ինչ կոմպրոմատներ։ Դե իշխանության եք եղել, ինքը էլ ընդդիմադիր է եղել։ Հետո որևէ ձևով չունեք կոմպրոմատ։ Այսինքն այս 7 տարվա ընթացքում ամեն ինչ շատ լավ է եղել եւ լրացուցիչ կոմպրոմատների կարիք կա։ Ես զարմանում եմ ձեր հարցերի, զարմանում եմ ձեր հարցերի վրա։ Անձնական դաշտի երևի, հա, գործընկերս նկատի, որտեղ իրենք մտել են արդեն անձնական դաշտ, այդ թվում եկեղեցականները, ասում են նախորդ իշխանությունը կունենար, ինչ էլ չլինի, հատուկ ծառայություններ, ինչ որ անձնական հետաքրքիր տեսանյութեր։ Ոչ։ Ձեր պահոցում միայն այն ձայնագրությունն է։ Ես հետաքրքիր ձայնագրություն հրապարակել եմ, թեև ցավոք սրտի շատ շատերին դա քիչ հետաքրքրեց, բայց այսօրվա իրավիճակը հենց այդ խոսակցության արդյունք է, այդպիսի դիրքորոշման արդյունք է։ Պարոն նախագահ, 7 տարի առաջվա իրողություններին անդրադառնալով եւ այս 7 տարիների մասին իրագույն Իրանի գերագույն առաջնորդի խորհրդականը հայտարարություն բացահայտում է արել, նշել է, որ որոշ երկրներ շահագրգռված էին Հայաստանը մասնատելու ճանապարհով Զանգեզուրի միջանցքի անվան տակ փակել Իրանի ելքը դեպի Եվրոպա եւ Թեհրանը կարողացել է խափանել այդ գործարքը։ Ըստ ձեզ այդ որոշ երկրների այդ ծրագրերը վերջնականապես խափանված են, թե պետք է շարունակվեն եւ հակազդեցություն պետք է։ Ոչ, մենք միշտ էլ արտաքին վտանգի առկայություն զգացել ենք եւ զգալու ենք։ Ես չեմ կարող մեկնաբանել Իրանի, ինչպես ասեցիք, համապատասխան պաշտոնյայի ասածները։ Ամեն դեպքում այդ ծրագրերի մասին դուք ակնարկել եք, պարոն նախագահ, գլոբալիստական, գերքաղաքական։ Ոչ, ես այդպիսի բանի մասին չեմ ակնարկել։ Ես միշտ ասել եմ, որ այո, Հայաստանը ունեցել է, ունի եւ ունենալու է անվտանգության մեծ խնդիրներ։ Պարոն նախագահ, արդեն 6-րդ անգամն է Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանին հարցաքննության են կանչում։ Արդյոք նրան ուզում են ձերբակալել եւ այդպիսով փակել Արցախի էջը։ Չեմ կարծում, որ ցանկություն ունեն Սամվել Շահրամանյանին ձերբակալելու։ Ես չեմ տեսնում այդպիսի ցանկություն։ Սա մեկ, երկրորդ, որևէ մեկին ձերբակալելով, որևէ մեկը չի կարողանալու Արցախի էջը փակել։ Այնպես որ Իսկ Արցախի վերադարձը ինչպես եք պատկերացնում։ Այս պահին ոչ մի կերպ։ Այս պահին ոչ մի կերպ։ Պարոն Սարգսյան, վեհափառի հետ առաջին նախագահան հանդիպեց։ Արդյոք պատրաստվում եք դուք ևս հանդիպել, աջակցություն ցուցաբերել։ Ես պարբերաբար եմ հանդիպում վեհափառ հայրապետի հետ։ Ցանկացած անհրաժեշտ պահի կարող եմ հանդիպել։ Ի դեպ, դուք ինչպես եք գնահատում այն, որ Լևոն Տեր-Պետրոսյանի վրա այսպես հարձակում եղավ ՔՊ-ի կողմից, այն պարագայում, երբ որ Տեր-Պետրոսյանը մարտի 1-ին հենց Նիկոլ Փաշինյանի հետ պայքարում էր ձեր դեմ եւ ասում են Նիկոլը Լևոնի հոգեզավակն է, բան, ու հիմա փաստորեն նրան էլ այսպես ապերախտություն ցուցաբերեցին նույնիսկ իրենց հոգևոր հոր նկատմամբ։ Ես մի անգամ կարծում եմ էլի ձեր հարցին պատասխանել եմ, որ ես չեմ համարում այսօրվա կառավարիչին Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակ։ Ուղիղ այնպես, ինչպես տարբեր այսպես շարժումներում ընդգրկված մարդկանց չեմ համարում տվյալ շարժման ղեկավարի հոգեզավակ։ Իսկ թե ինչպես պատահեց, շատ պարզ, շատ պարզ։ Այդ մարդը Հայաստանի կառավարիչին նկատի ունեմ, ինքը ամեն ինչ անում է, որ ցանկացած մի երևացող մարդու վարկաբեկել։ Ի դեպ, կոմպրոմատների մասով նաև շատ են, այս տարիներին շատ խոսվեց, որ Նիկոլ Փաշինյանը և նրա թիմը գործակալ են, Թուրքիայի գործակալ են, չգիտեմ, ինչ-որ հատուկ ծառայությունների, և ասում են, բա նախորդ 10 տարիների ընթացքում էլ հատուկ ծառայությունները այդ մասին որևէ բան չգիտեն։ Դուք երբևէ ձեզ զեկուցել են, թեկուզ կասկած, որ նրանք, օրինակ, չգիտեմ, հավաքագրված են այս կամ այն ուժի կամ երկրի կողմից։ Ոչ, ոչ։ Մաքուր է եղել նրանց անցյալը քաղաքական և ոչ Բայց ես ոնց քաղաքական։ կարող եմ դա հաստատել։ Արարատ Միրզոյանի մասին էլ Ես ասում եմ շատ պարզ բան, որ ես այդպիսի զեկույց չեմ լսել։ Գուցե հատուկ ծառայությունները ճիշտ չեն աշխատել այդ տարիներին։ Միգուցե, ամեն ինչ շատ հնարավոր է։ Ամեն ինչ շատ հնարավոր է։ Դրա համար էլ ես չեմ կարող ասել, նրանք ոնց պարզ է, պարզ մաքուր են, էլի այդ։ Բա Միքայել Մինասյանը ինչպես հրապարակեց այդ թուղթը Այդ հարցը կտաք Միքայել Մինասյանին։ Դե որ տեսնենք։ Նախագահ, Հայաստանի սահմանին զորավարժություններ են շարունակվում, Ֆրանսիան Ադրբեջանում էներգետիկ պրոյեկտ է բացում, տարբեր համատեղ զորավարժություններ են, Փաշինյանն էլ շուտ ասելուկի նման կրկնում է, որ խաղաղություն լինելու է։ Այս համապատկերում խաղաղությանը պետք է հավատա քաղաքացին։ Բայց չեք կարծում, որ չարաշահում եք այս դատական նիստի առկայությունը և հա ինձ հարցեր եք տալիս։ Հարցեր կան, որոնց պատասխաններն ակնկալում են նաև ձեզնից լսել քաղաքացիները։ Ինչ հարցեր եք տվել։ Ի վերջո, այս համայնապատկերում խաղաղության հեռանկարը։ Ասելով խաղաղություն կստանանք։ Հա, ուղիղ այնպես, ինչպես հալվա ասելով, մեր բերանը քաղցրանում է, չէ՞։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանը Վեհարանի վրա այս հարձակումով ցույց տվեց, որ ինքը կարմիր գծեր ըստ էության չունի, մտնելով անկողին, չգիտեմ, վեհափառի Նոր եք համոզվել, ես ձեզ շնորհավորում եմ։ Ես ուզում եմ հարցնել, ինչ գործիքակազմով պիտի այդ կարգի գործիչի դեմ պայքարել, գործուն ինչ գործիքակազմ կա, երբ որ գիտես, որ դիմացինը Բայց մենք առաջադրել ենք գործիքակազմ։ Մենք առաջադրել ենք։ Դրանք դասական գործիքակազմեր են, ըստ էության։ Բացասական։ Դասական։ Այսինքն օրենք ունենք արտակարգ իրավիճակ։ Ինչ որ էքստրաօրդինար մի բան է պետք երևի, որովհետև սովորական երևույթ չի, էլի։ Այդ էքստրաօրդինարը ի՞նչ է։ Հուշեք, եթե տրամաբանական հուշումը լինի, կարող ենք մենք Մի քիչ դժվար է սատարել։ հուշել, որ դուք էլ իջնեք այդ այսինքն քաղաքական գործիչների հետ իր հետ իր լեզվով։ Ну, ես չեմ կարծում, որ քննադատության պակաս կա, բայց դե ես օրինակ ի վիճակի չեմ իր լեզվով խոսելու։ Կներեք, ի վիճակի չեմ։ Այն նրա Ինչյալս բառամթերքը, երբ որ եկեղեցու հետ կապված արտահայտեց, ձեր վերաբերմունքը, դուք պետության ղեկավար եք եղել, շատ այսպես իրավիճակներ եք եղել, որ կարող է և հունից դուրս եք եկել։ Օրինակ, ձեզ կարող ենք այդպիսի բառամթերք ցույց տալ։ Ոչ։ Պարոն նախագահ, արդեն հայտնի է ընտրությունների օրը, 2026-ի հունիսի 7-ին, եթե այնուամենայնիվ մինչև այդ չհաջողվի Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտով հեռացնել, ՀՀԿ-ն մասնակցելու է ընտրություններին։ Կտեսնենք։ Դեռ որոշում չկա։ Ոչ։ Պարոն նախագահ, դուք իսկապես 30 տարի բանակցել եք Արցախը հանձնելու շուրջ, այդ բանակցությունները դրա մասին են եղել, հետո եկել հետո եկել հանրության Կներեք, բայց ես ձեր փոխարեն ամաչում եմ։ Այդ ինչ հարցավոր տալիս եք։ Դե այդ են ասում ձեր Ո՞վ ասում։ Նիկոլ Փաշինյանը, իշխանությունները Գնացեք իրան հարցրեք, թող մի հատ փաստ բերի։ Ի դեպ, այդ բանավեճի մասով շատ խոսվեց, իհարկե, ասում է, դե թող գան կանգնեն, պատասխանեն, գիտեն, որ պարտվելու են նախկին նախագահները, ինչ չեն գալիս, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը։ Այսինքն ինչու՞մ են պարտվելու, այնտեղ կոխ ենք բռնելու, հա։ Ու ինքը հաղթելու է, Իբր բանավեճում, որ ինքը կարողանալու է ապացուցել, որ իսկապես իբրև թե բանակցել եք Արցախ հանձնելու շուրջ կամ շուտ եք տվել Ալիևը չէր Մենք շատ հստակ ասել ենք, թող ինքը հրապարակի համանախագահների կողմից առաջարկած վերջին փաստաթուղթը։ Երբ որ հրապարակի, այն ժամանակ նաև մենք մեր կարծիքը կասենք։ Որը նկատի ունեք, Լավրովի պլանը, թե 19 թվականին։ Մեկ անգամ ևս ասեմ, որ Լավրովի պլան որպես այդպիսին լրագրողների կողմից և նախկին ընդդիմության կողմից հնարված եզրույթ է։ Այդպիսի պլան չի եղել։ Համանախագահները անկախ նրանից, դա Ռուսաստանի ներկայացուցիչ էր, Ֆրանսիայի թե Միացյալ Նահանգների, միշտ ներկայացրել են եռակողմ համաձայնեցված փաստաթուղթ։ 19 Բայց թվականին դա է եղել։ կարգավիճակը մեկը անորոշ էր, չէ՞ մնալու, պարոն Սարգսյան։ 19, այո, այդ է եղել։ Կարգավիճակի հարցը անորոշ էր, չէ՞ մնալու, այդ բանակցվող տարբերակով եւս։ Այդ հանրաքվեն ինչպես էր իրականացվելու, հանրաքվեին օրինակ ադրբեջանցիները մասնակցելու էին։ Ուրեմն մանրամասն ես դրա մասին խոսել եմ, նորից կրկնելը իմաստ չունի։ Հարցը լուծվում էր հետևյալ կերպ։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը որոշվում էր Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամարտահայտությամբ, որը ուներ պարտադիր իրավական ուժ եւ որի օրակարգը ոչնչով չէր սահմանափակվում։ Սա մեկ։ Երկրորդ, մենք Ադրբեջանին էինք վերադարձնում 7 շրջաններից 5-ը, խաղաղապահ ուժեր էին գալիս ՄԱԿ-ի Անվտանգության խորհրդի որոշմամբ եւ կախված նրանից, թե ինչպիսի տեմպերով եւ երբ կորոշվեր Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը, կորոշվեր նաեւ երկու շրջանների ճակատագիրը։ Լավրովը ինչի մասին էր խոսում, որ ասում էր հարցը ըստ էության նախընտրել եք թողնել սերունդներին։ Անձամբ դուք չէ, այլ բանակցողներ այս ամբողջ ժամանակահատվածի։ Ոչ, ոչ։ Ես բազմաթիվ անգամներ եմ ասել, որ մեր ցանկությունն է, որ խնդիրը լուծվի։ Դուք ինձնից երբևէ լսել եք արդյոք ոչ միթիզականության հետ կապված որևէ գաղափար։ Չէ, Աղդամը իմ հայրենիքը չնախադարձության համար չգնացիք, պարոն Սարգսյան, որոշումների, վճռական որոշումների ինչու չգնացիք, ի՞նչն է պակասում։ Որովհետև ասում են Լավրովի պլանը գուցե ավելի լավ տարբերակ լիներ, քան այն ամեն ինչը հիմա մենք ունենք։ Գուցե դա ժամանակ չի, ես նորից պիտի կրկնեմ։ Ախր դուք մենակ ձեր մտքում ուրիշ բաների մասին եք մտածում, բայց չեք լսում, որ ես ասում եմ Լավրովի պլան չի եղել։ Նորից ասում եք Լավրովի պլան։ Ինչ որ լավ, գուցե անուն Լավրով չէ, բայց որոշակի առաջարկների փաթեթ է եղել, որ ավելի կրկնակի անգամ ավելի լավն է, քան հիմա մենք Ոչ թե կրկնակի անգամ, բայց շատ լավն էր եւ մենք պատրաստ էինք դրան գնալու։ Դրա ապացույցը այն էր, էլ ձեր հարցին ես չեմ պատասխանելու, որովհետեւ դուք այլ նպատակ ունեք։ Մի բառ եմ ասում, երեքը դուք եք ասում։ Եթե դուք ավելի լավ գիտեք, դուք պատասխանեք, թող այս մարդիկ լսեն։ Չեմ պատասխանում։ Որ ամեն անգամ երբ որ գնում ենք զիջումների, Ադրբեջանը նոր զիջումներ է ակնկալում, նոր։ Ես տենց բան չեմ ասել։ Չէ, խոսքը փակ դռների ետևում նաև որ ասում եք Ալիևին ստիպում էին, որ ճանաչեր, Ես չեմ ասում, Ալիևն էր ասում։ Ասել է, այ ինչը երևի գործընկերս նաև դա նկատի ուներ, պարոն Սարգսյան, որ ինչն է ինչ որ մի պահի հետ կանգնեցել այդ բանակցություններին։ Մենք հետ չենք կանգնել որևէ բանակցային փաստաթուղթ։ Հետ են կանգնել, այո, բայց դա հույս են ունեցել, որ ռազմական էսկալացիա մարդ կլինի։ Դա փակուղին շատ նորմալ է։ Այո, այո, բայց երբ չի եղել փակուղի։ Սկսած 95 թվականից, 94 թվականից տարբեր ժամանակներում եղել են փակուղիներ, բայց փակուղին չի նշանակում, որ վերջնապես, վсё, վերջնականապես ամեն ինչը որոշվեց։ Այդ փակուղուց բազմաթիվ անգամ դուրս ենք եկել այդ փակուղուց։ Բա Քիվեստը փակուղի չէ, որ չստացվեց, դրանից հաջորդները, ես մեր ժամանակահատվածին անցնեմ, բա Կազանը փակուղի չէ, բայց փակուղուց հետո ինչպես նորից բանակցությունները շարունակվեցին եւ էական փոփոխություններ չեղան։ Բա բանակցությունները տենց է, եթե փակուղի չլիներ, հարցերը կլուծվեին, էլի։ Իսկ մեր ժողովրդի մեջ օրինակ ապրիլյան պատերազմի արդեն դատական նիստից ուշանում եմ, խնդրում եմ գնաք, որովհետեւ դատական նիստից հետո էլ հարցերի չեմ պատասխանելու։ Ներողություն։ Դոզա թողեք, որ